ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 2017 թվականի տնտեսական արդյունքների մասին մենք սկսել ենք խոսել դեռևս տարվա սկզբից, իսկ հունվարի 3-րդ կեսին եւ փետրվարին մեր խնդրանքով Եվրասիական փորձագիտական ակումբի մեր երկու ճանաչված տնտեսագետները, պրոֆեսոր Աշոտ Թավադյանը եւ պրոֆեսոր Թաթուլ Մանասերյանը, կատարել են մի ընթացիկ տնտեսագիտական հետազոտություն, որի արդյունքները մենք ձեզ ներկայացրել ենք տպագիր վիճակում։ Այդ արդյունքները տեղադրված են նաև союзinfo.am մեր կայքի ռուսերեն եւ հայերեն էջերում, եւ ով որ ցանկանում է, նա կարող է ուրեմն այնտեղից եւս դրանցից օգտվել։ Ինչ ենք մենք ասում։ Առաջինը ուրախությամբ արձանագրում ենք, որ Եվրասիական փորձագիտական ակումբի այն կանխատեսումը, որը հակառակ միջազգային եւ ռեյտինգային կառույցների կանխատեսումների, ասում էր, որ Հայաստանի տնտեսությունը 2017 թվականին կարձանագրի համախառը ներքին արդյունքի աճ ավելի քան 4% իրականություն դարձավ։ Մեր կանխատեսումը իրականություն է դարձել, այդ կանխատեսումը մենք արել ենք սեպտեմբեր ամսին, այն իրականություն է դարձել, ներքին համախառն արդյունքի աճի ցուցանիշը արձանագրված է 5.3%-ական 5.4%-ական միջակայքով։ Աճել է տնտեսական ակտիվության աճի ինդեքսը, կազմելով 7.7%։ Ցա ավել է նույնիսկ քան 2012 թվականին գրանցված 7.2%-ական տնտեսական աճի ինդեքսը։ Հայաստանի տնտեսությունը աճի առողջացման երկնիշ աճի միտումները ցույց տվել տնտեսության մի շարք կարևորագույն ճյուղերում, մասնավորապես երկնիշ ցուցանիշով աճել են Հայաստանի արդյունաբերությունը, առևտուրը, արտահանումը, ներկրումը, վերականգնվել է շինարարության ուրեմն աճի ցուցանիշները, կազմելով 3%։ Անկում է արձանագրվել գյուղատնտեսության ոլորտում, սա կարևոր է հասկանալ, թե ինչու։ Մենք ունենք սրա բացատրությունները, բայց դրանք չենք շտապի։ Մարտին վիճակագրական պետական ծառայության պաշտոնական հաղորդումներից հետո մենք կանենք դրա մեր մեկնաբանությունը, բայց ուզում եմ ասել, որ նույնիսկ այդ պայմաններում գյուղատնտեսական մթերքների արտահանման ցուցանիշները աճել են նույնպես երկնիշ ցուցանիշներով։ Ընդհանրապես Հայաստանը ցույց է տվել Եվրասիական տնտեսական միության երկրների շարքում ամենաբարձր աճի ցուցանիշները տնտեսական մի շարք կարևոր հիմնական ուղություններում։ Ընդհանրապես տարին լավն էր Եվրասիական տարածքի երկրների համար։ Ռուսաստանը դժվարին 2015, մասամբ 2016 թվականից հետո արձանագրել է տնտեսական աճի, առաջին անգամ լինելով վերջին 3 տարին, տնտեսական աճի 1%+ ցուցանիշ և կանգնել է կայուն զարգացման ուղու վրա, ինչը ամենադրական ազդեցություն ունի Եվրասիական տարածքի փոքր տնտեսությունների համար։ Հայաստանի և Ղրղզստանի տնտեսությունները ամենաբարձր զարգացման ցուցանիշներն են դրսևորել, իսկ Հայաստանինը ուղղակի ամենաբարձրն է։ ԵԱՏՄ-ն լավ ԵԱՏՄ-ի համար այս 2017-ը լավն էր և արդյունաբերության, և ծառայությունների, և գյուղատնտեսության առումով 6.5%-ով կրճատվել է գործազրկության ծավալները ամբողջությամբ վերցած ԵԱՏՄ երկրներում։ Աճել են Հայաստան մտնող տրանսֆերտների ցուցանիշները։ Սա շատ կարևոր է հասկանալ, որտեղ սա խոսում է Ռուսաստանի գրավչության մասին Հայաստանի արտագնա աշխատողների համար։ 7% է կազմել տարեկան աճը, 1.2 միլիարդ դոլարի մոտավորապես տրանսֆերտներ կան Ռուսաստանից, Ռուսաստանի տրանսֆերտները կազմում են Հայաստան մտնող տրանսֆերտների 63%-ը, 3-րդ տեղում Ամերիկայի Միացյալ Նահանգներն են 14%-ով, 3-րդ տեղում Ուկրաինան է 5.5%-ով, հետո մնացած երկրները։ Մենք պնդում ենք, որ մոտակա տարիներին Ռուսաստանը շարունակելու է մնալ Հայաստանի համար ամենագրավիչ աշխատանքային շուկան, և դրա համար էլ ասում ենք, որ Հայաստանի կառավարության, պետության կարևորագույն խնդիրներից մեկը և ԵԱՏՄ շրջանակներում, և Ռուսաստանի հետ երկկողմ հարաբերությունների շրջանում հետապնդելն է ոչ միայն պարզ բանվորական ուժ կատարող աշխատանքային ուժի վիճակի բարելավման հարցը, այլ նաև դիպլոմավոր, բարձր կրթություն ունեցող, որակյալ գիտելիք ունեցող մասնագետների ժամանակավոր և մշխատական աշխատանքի հարցերը Ռուսաստանում, ինչու՞ չէ հետո նաև մյուս երկրներում կազմակերպելու, կարգավորելու խնդիրները։ Ընդհանուր առմամբ մենք ասում ենք, որ
Չնայած Եվրասիական տնտեսական միության վերլուծաբանները կարծում են, որ 2018 թվին Հայաստանի տնտեսության ֆիզիկական ընդլայնման հնարավորությունները որոշակիորեն կնվազեն և 18 թվականին մեր ՀՆԱ-ի աճը կկազմի ընդամենը 2.5%, իսկ 19 թվականին նորից կաճի 5%-ից ավել ծավալով, մենք սակայն մեզ թույլ ենք տալիս անելու մի կանխատեսում, որ այն ուրեմն ինվեստիցիան ներդրումների ծավալը, որը եղել է հայտարարված ցուցանիշով 2017 թվականի ընթացքում, եթե պահպանվի 2018 թվականին, ապա տարին մեզ համար նույնպես լավն է լինելու, որովհետև աճի արձանագրված միտումները կարող են լինել շարունակական և 18 և 19 թվականի համար։ Թույլ եմ տալիս ինձ անելու մի կանխատեսում, որ եթե մենք ունենանք ներդրումների ծավալի աճ 18 թվականին, ապա մեր ներքին համախարան արդյունքը ավելի բարձր է լինում, քան տարվա սկզբին կանխատեսում են ԵԱՏՄ վերլուծաբանները։ Սա ներածություն, որը ես ուզում էի ասել, հիմա ես խնդրում եմ պրոֆեսոր Աշոտ Թավազյանին անելու իր մեկնաբանություններ իր տնտեսական ընթացիկ վերլուծության կապակցությամբ։